Հարգելի քաղաքացի, մեր երկրից ինչի՞ց եք դժգոհ։ Ինչի՞ց դժգոհ լինեմ, տղա ջան, մեր երկիրն է։ Ոչ մի բանից էլ դժգոհ չեմ։ Մենակ Սուրենյանից եմ դժգոհ, որ այս եղանակները տենց էլ չի բացում։ Անձրև եղավ, նոր ուկլադկես փչացավ։ Ուզում եմ որպես քաղաքացի դուք ձեր ձայնը բարձրացնեք։ Իմ ձայնը բարձրացնեմ։ Այո։ Լավ, տղա ջան, թողեք հանգիստ էլ։ Հարգելի քաղաքացի, ասեք, ինչի՞ց եք դժգոհ։ Վայ, տղա ջան, ինչի՞ց պետք է դժգոհ լինեմ։ Ես ամուսնացել եմ, վեց հատ թոռ եմ ունեցել, երեքի անունը իմ պատվին են դրել Աշխեն, այն երեքի անունը Հայաստանից պաշտպան։ Մի նկար էլի, տղա ջան, անձրև ա գալի։ Հարգելի քաղաքացի, ես նոր տեսա, որ դուք փողոցում աղբ եք թափում։ Հա, բայց աղբամանի մեջ եմ թափել։ Հա, բայց աղբամանը փողոցում ա, չէ՞։ Մի նկար էլի, չես տենում։ Անձրև ա գալիս։ Հարգելի քաղաքացի, բա ինչի՞ց եք գոհ։ Այ մարդ, ես ասում եմ, գոհ եմ, ինչ ես ինձնից ուզում։ Ամուսնացել եմ, աշխատում եմ։ Օրինակելի քաղաքացի եմ, կարաս այդքանը անես։